feet and our body has too much of the antelope and feeding on those kinds of foods. Make our water more discarded by taking a very nice safe system. I do not invite you to use that. I do get some clothing. Think about it now, and I'm not a few kind of things. Дух Лесуме, Хаястани, Ханга и Нарадио. Ամեն ինչ սպարձվով երանակի մասին, կանխատեսում են փոցերևութաբանները։ Հանրապետության շրջանների զգալի մասում այսօր երեկոյան ժամերին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը կնվազի 4-5 աստիճանով։ Երանակը Հայաստան։ Չիրապում, Եղալքնիքում, Լորիլում, Սոտայքի, Հայաստանի, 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 Հայաստանի,